شاید یه عراو تیچ میچه بود دوان یه بود دوی اونجا از کس به چی طرفی هر اسلام که پاگی کسان چورس هر اسلام رو میدیسته من از این کاسی میدرسه میگمی وی هیروسی توی چون نتان سال غاشتانو میاد ورسا یانوستی میاد تاریکو ورسا بیر نگونی کتان از اون چورس تاریگا درستو خوش چی Վարսավիրանոցը 76 տարեկան է, 1941 թվականին է կառուցվել, Հայաստանի Մայրբուհից 20 տարով է փոքր։ Նա հաջախորդ ունի, Գերմանիայից միշտ էր դա, դիզայներ դա, ինձ հիսա, որ ձևը չփոխես Վարսավիրանոցից, ի՞նչ որ սանդուիչում ես եկած, մեջելով լայդով տեղ կերնելի, որ կան նկարի տանի, ինձ ճիշտ է կայանանում էլ հին Վարսավիրանոցից է ծունդը։ Հասանիկը եւ հերավիրել ու տեղոցել։ Պատահում է, ոթ հաճախորդել են ունենում։ Ձեր գալուցի դերոգը առաջ քնացեք, աղջիկ եկա։ Լուրջ է, լուրջ։ Ո՞վ նայել է, սա կա։ Դո ուրս կա։ Սա մեկ է քան։ Դո ծածես կա։ Գալի՞ք է, ձեր մեջտեղ կար եք գծել։ Ինչո՞ւս։ Իրա մազունը ախպեջան։ Սեր, շնորհակալ եմ։ Աշխատանքային գործիքները լյուքսի տարիքին են։ Շատ ճիշտ է, հաջողիկ կամ, բայց դե աշխատանքը լավ է։ Մենակ ես ասում եմ, ու ձերքից 75-ը թվից։ Այս սաները ճիշտ է, մեկ ժամարտին մաշված է, բայց մի անգամ ուղել եմ, ես դա ես ծառոցել ու ապա դաչեմ, սկսել 75 թվից աշխատի պատկան ձերս։ Ինչո՞ւ է։ Նորեն նույնը, բայց ասում եմ դրանք ինքոսոր չէ, շարքից շուտ է դուրս գալիս։ Ես երկու մաշին ի տարիքից միջևնի օգտագործենքը ռուսական չտեզը տրակտորների պես ինտեր պաշտովում։ Ու դա փոքր նստարանն ունի կե մանդատը։ Իսկ այն քրի թե մանդատը մարտով է, որի վրա երբանում է տեզը շատ շուտերմա չի չի։ Բայց ո՞տես արդյո փապանեմ։ Մի վախ սաղրվելը շատ շատ է, դե վախ մի ռուբլի տալիս է, մենակ տրաժիտ կերտաց։ Հաշտարգը տաժի կրնամիս է 23 ադել անգաջ է կտրել։ Ուտը վարսալի նոր է կուրել։ Եոտը կերտ կտրելը, ու ծերորդը, եթե սաղ մնաս, կեշտակը բողոք է։ Մեզ մի գամ դրսից կողքի կամնաս եմ, որ կորս է տարիքում մարդ է, որովքեց ամայրա 75 տարիման կաշտալում։ Ուզի սա բարև ավել նիկով դսեն, դսնայի ձեզին, սա տունը տրայշվի եկեց է բարև ավել նիկով, դայց է բարև սա ուզիշտ է կեց։ Հեղենքան ույն բազությունն է կարով։ Դա ավել ապինը, ճիշտ է, նվարգովի շատ հավասով, հանակով, զրիցով, մարդու կրնա դավադիտելի որ էլի պաղտիստ է։ Համը երկող է, ես էլ Վարսավիր Տավուջի եմ։ Կոչին գնաց, կրամ է տիստեք, ուսես առառողությունը թարամեն է կանչ է, կանչ է ապարվար։ Վարգետ մայնում ենք ունեց է Վարսավիր, այն է։ Ոսական ամուն է, այն է։ Կրիշկին, արուջի դիր։ Դարեն փոքատ ու սկաննաս դերն է տարեք սա լավ արդեն ով է տարեք լազմի է սիմանի ներ սամանի նոր սիմանի ներ սամանի նոր է որ կոշի չի ես է մայ սիմացը դուլավ արդեն է սիմա մազեր սարկի ստերը ստերը ստեր քանի նաբեսերի ստեր դեքսե նայ իշուց այդ մանն ես եմ դի Պապես Դավիթն ասում է, ով գալիսի ամնը, անգամ Հոմի պապն այդ արդեր չանցավ։ Հրոմ պատի ժամանակ 12 տելայից նգարիշներ մտան, ֆոտո նգարիշներ են, իրլ էր, մերի նույնի մի 10 տարվա նույն էր, արդեն ծալ բաց, բան, սա, կարյադան էի նգարիշները,
պարգաս մինորին է նկարի պատրաստ։ Դե ինչ էին գտել Հրոմի պապիլուսանկարիչները հնացած մինորյունի մեջ, պարտեն այդպես է չհասկացան, բայց ավելի արժևորեցին իրենց աշխատավայրը։ Այստեղ կրկնում են միայն հեռուստացույցի վահանակի համար, կամ էլ կինոյի վերջաբանի, կամ ֆուտբոլի մասին խոսելիս։ Օրինակ Գևորգ հնդկական կինո շատ կսիրեն։ Բայց դա հազար տարվա ընկերություն է, կրվով չես բաժանի։ Պարպետներն իրենց մազերը վստահում են միայն գոլեգաներին։ Մեկս մեկուս կլենք կասնի քարով, բայց առանց փողի։ Ինչ աշալ մի քասը։ Թեթև ունի էլի, թեթև։ Ահա, որը քաջալ։ Դուրս է վաճառելու հնարավորություն եղել է։ Միայն թե գինն է շատ բարձր։ Պարպետները ծիծաղում են ամեն կես ժամը 1000 դրամ է։ Մեկանից է Երևանից է։ Դե կարող է էսե վաճառել։ Սիհա։ Նա իշքան սերվումինո, դա դրամ սի չէ դոլար։ Բնավի գինըս դրի, սինգե, սի մաշտարած 500 դրամ է, 2 միլիոն է չեմ փոքի։ Որտեղ էս Վարսավիրյանոց է հինքի Իրանով մի ադամ մարդու կյանքը։ Վարսավիրյանոցում ամեն օրը տոն է։ Մի հարց է,
ինչ էին հնում Գյումրեցի դրամատիկ համարում իրենց պատիվը։ Կարեջուր։ Այո։ Ինչը։ Դերերը։ Քարտը։ Ասենք քարտի եթե մեջ դեպի այդ մահի էր էլի հավասար կամ քարտի վրայից անցնելը բան է շատ անպատվաբեր էր Գյումրեցի դրամատիկ համար։ Ի ասում եմ պատիվս գետնով չտաս էլի ասենք քարտի։ Հա, ունի անուն, իրան ասել են շապխա։ Շապխա։ Ես հաշտին ասնենք, հանգանենք Գյումրի քաղաքի խորհրդանիշ համարվող այդ բաժակը, որում ջուրը պահում է իր սահմանությունը։ Կլկլան։ Ահա, Կլկլան ու էլի մի ադամներ ունի։ Ինք ասենք ինչու է Կլկլան, փոխանակ կարա։ Մշուրբա է իր անունը ու Կլկլան Մշուրբա։ Ինչու Կլկլան, որովհետև Կլկլում է, չէ՞, խմելու ձինքը, քայլը գալիս։ Հայկական թագավորական դոմերից որից զինանշանն է արկա Գյումրու զինանշանի վրա։ Հովհանես Շիրազը Գյումրին Հայաստանի ինչն էր համարում, ինքը նույնիսկ գրել է, չէ՞, երախոսքերն են։ Շիրազ չունի։ Չկա տարբերակներ։ Աղար, այո, ճիշտ է, աղար։ Հայաստանի աղմաս մյուս հարցը, Հայաստանում նրանց տիպը 14-ն է, նրանք 1996 թվականից մինչև 2016 թվականը 13-ն էին, 20 տարվա ճանկերից հետո Հայաստանի Հանրապետությունը կարողացավ նրանց տիպը ավելացնել մեկով, Գյումրեցի Արթուրը 14-րդ էր, ովքեր են նրանք? Օլիմպիական չեմպիոնները։ Արթուր Ալեքսանյանը, Սաղոտ։
Բարսի, ոչ միայն Բարբարը, հենց ինքը նույն ճարտարապետությունով ասում Սուրբ Միկայել հրեշտակապետի ռուսական ժամատունը տանիքի փայլուն դիտերի պատճառով։ Հենց այդ փայլուն տարը նշել Բարոնը, Գյումրիի Բարբարով ինքը գիտեք, չէ՞։